Ողջույն, ես Լիդիա Գրիգորյանն եմ։ Հիմա ես կպատրաստեմ թաքնով հաց։ Մայր նաև մեզ պարունակում է շատ-շատ վիտամիններ։ Նա շատ օգտակար է։ Մայրիկս խմորը պատրաստել է, որի համար մենք օգտագործել ենք գոլ, ջուր, ալյուր աղ։ Եվ խմորիչ։ Եվ խմորիչ։ Հիմա ես պետք է խմորը բացեմ։ Խմորը բացելուց հետո նրա վրա տեսնում եք թաղինը։ Ինչ է թաղինը։ Թաղինը շատ օգտակար մթերք է, որը նրա մեջ չի պարունակում կենդանիների մթերքներ։ Թաղինը դա աղացած կունջուտն է, որը շատ հարուստ է վիտամիններով։ Թաղինը լցնելուց հետո մենք պետք է նա տարածենք խմորի վրա։ Այնպես տարածելուց հետո պետք է վրա լցնենք շաքարավազը։ Շաքարավազը լցնելուց հետո պետք է խմորը հաթաթենք։ Հաթաթելուց հետո վրա նորից սկսում ենք թաղինը։ Թաղինը քսելուց հետո վրա նորից նշնում ենք շաքարավազ և նորից հաթաթում եւ թողնելու է, որպեսզի նա հանգստանա։ Թողնում ենք 15 րոպե խմորը հանգստանա եւ թխում։ Երբ թխեմ, ես ձեզ ցույց կտամ։ Վերջ, արդեն մեր թաղինով հացը պատրաստ է։ Մենք կսպասենք մի քանի րոպե, երբ նա հովանա եւ ընտանիքով սուրճ կխմենք։ Հաջողություն։